Pulsa şat tüyle. İnç kan dereste vel. Çors koçak. Apuşes du. Merin hingropeum çi hvayatsel. Merin arten hgiya. Ava vor dimasini çanaçumes. U gites inenits inç spases. Annan çe ekel. Çe tğa jam. Annan iran lriv zerra arrel. Sofa mi kni. İnç nay sofa. Avel çiş gites inç tirli. Yes zangem Arsen'in. Arsen'e. Açkis havanum annay. Yes kaduru galisem. Galises. Մերի ջան, եթե ես մի ամիս չնկատեի, մյուս ամիս է իմանալը, որ տատիկ եմ դառնալու։ Շնորհավորում եմ, սիրունս։ Իսկ ուզես կրկնենք։ Նույնը չէ։ Իսկ կարող է հիվանդանոց տանենք։ Որ տանենք հիվանդանոց, միանգամից ոստիկանություն են զանգելու։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան